տղեր քի շիրիմները պատի մաքուր մնա նրանք հանուն այսօր վան պայքարել են հանուն մեր ապագայի հանուն մեր երեխի քի իմ տղեն պայքարել է եւ իր համար եւ ծնողների համար եւ իր քուրերի համար եւ մնացած քուր աղջիկների մայրերի համար իր կյանքը տվել է եւ բոլոր հերոսները որ այսօր երաբլուրում են գտնվում բայց այդ սրբապիղծերը պիտի չգան նորից եմ ասում երեկել եմ գիշերն եմ ասել թող այն ազգային ժողովը ինչ այդ ախորի դուրը փակեն սա ամեն մեկը մի հատ ավտոմատ կվերցնեն, թե մի հատ փետ կվերցնեն, նրանք չեն էլ իմանում երևի ավտոմատը օգտագործելու ձևը, թող գնան սահման, ջերմուկում ընդամենը 12 հոգի, 12 հոգով թուրտ, 12 հոգի, սահմանը բերել են 10 կիլոմետրի, ցարքել 4.5 կիլոմետր, այսօր 200 սև բերետավոր, 200 կարմիր բերետավոր, եզները ուրեմն տղամարդկանց ձեռները օլորում են, հերիք չի, կանա ձեռներներին օլորիլ, 1000 ամոթ իրանց, մենք ունենք մայրեր, որ մարմնական վնասվածքներ են ստացել, դրա համար այդ սև բերետավոր սատկածներն ու կարմիր բերետավորներով, որ վզները մենա գլուխները երևի իմ քաշինա, դրանք պետք է պատասխանտան բոլորը, օրենքի առաջ, այ խելագար ասել է, չէ, օրենքի առաջ բոլորը հավասար են, դու եկեք պատասխան տվեք էլի, հարա, բայց տղերքին բերել են, տղերքը գնացել են հանուն մեր մայրերի, հանուն մեր քույրերի, հանուն մեր երեխեքի զոհվել, որպեսզի իրանց ծնողներին ձեռները օրհնեն, ես աննային ուզում եի օգնել իմ քուրն ա, իմ ընկերոջ կինն ա, իմ հերոս տղայի ախ ընկերոջ մերն ա, ուզում եի օգնել, որ տենը տեսա երկու հոգով ձեռները օրհնեն, հետևից երկուսը ինձ էլ բարին տարան Ялим ինչ չէին ուզում տանեին, սպիտակ մազերս էին խնայում, թքեմ ես ձեր վրեն, ամոթ ձեզ, նորից եմ ասում, այն ցավը, որ մեզ է պատահել, թող կրկնակին իրանց ընտանիքները, իրանց դռները բացվի մտնի, որ իմանան էս ինչ բանա, այսքան բան կարող ասեմ։ Քաղաքական պատգամավորները շրջում են այստեղ, այսինքն որևէ մեկը չի կարող արգելել մուտք գործել, ավելին փորձեցին ծաղիկ դնել ձեր որդու շիրիմին, սակայն ձեր կինը թույլ չտվեց։ Ես ասել եմ, մանան ինձ տանելու են, ինձ կարող ատանեն, բայց հանկարծակի, եթե որևէ մեկը եկավ ծաղիկ դնելու իմ տղայի շիրիմին, նշանակում ապացուցում է այդ գերեզմանը։ Գերեզման չեմ ասում, այդ սրբությունը, այդ սրբությունը, ես ասում եմ Անահիտ Ամանեսյանին պետք է գնդակահարեն, Արսեն ինչ է, մի հատ էլի նախարել, Արսեն Թորոսյանին պետք է գնդակահարեն, հիմա Անահիտ Ամանեսյանը պետք է բերի իմ տղայի շիրիմին ծաղիկ դնի, որ է խելագարը ասում բանը, առողջապահության նախարարը, ի վիճակի է, որ ամեն մի բանը, ինչ են, մորգը, բանը, դիահերձարան մտնի, տենա որտեղ քանի դիակա, հիմա էլ ինքը ասում է, վարչապետը պարտավոր է, որ ամեն մի թուղթ կարդի։ Աշան տղա, բա դուք ինչ եք անում դու։ Ձեր գործի անունը ինչ է, ես չեմ հասկանում։ Եթե վարչապետը ինչի կարեմ, նախարարը ինչի կարեմ, ինչ։ Ա դուրս եկեք ռադներդ քաշեք էլի։ Ա ինքը իմանանք, որ առանց ղեկավարի երկիր ենք ունենք։